Chan-ներ, որը չուներ սկիզբություն էր վեճ։ Ես քո Ջեկի Չան-ներ, կամ էլ Ջեկի Չան-ներ, որ պատրաստ են կրկնել ամեն։ Ես նկարեմ արևը, որ տակ պահեմ մեզ իգը, շուտ պարեմ գը, որ շուտը ասնով եմ են կեզի սիրում գնեմ գը, երկեմ գը, կում մոտ բազի բազի, ես կեզի սիրեմ գը, սիրեմ գը, ես կեզի սի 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 Դավշին կազմակերպությունն առաջարկում է շինարարության համար նախատեսված բոլոր պարագաները. Ջերուցման համակարգեր, միցենյակային, դրսի, մետաղապլաստե և ալյումինե դռների լայն տեսականի, իրենց բռնակներով և փականներով, երկշերտ, երաշերտ, գունավոր, անթափանց ապակիներ, ապակե փաթեթներ, ալյումինե մետաղական հեռակառավարվող դարպասներ, ծածկեր, նավեսներ, շերտավարագույններ, եվրոպատուհաններ, եվրոդռներ տարբեր գույների և ֆիրմաների, սկսած 18,000 դրամից. Մետաղական և ալյումինե նորավոճ բազրիկներ, ցինկապատ և գունավոր թիթեղներ, ջրահեռացման կանալներ և խողովակներ, ջրի և կոյուղո պոմպեր, շինարարական բազմաթիվ գործիքներ, լամինատե հատակ, շրիշակներ և սալիկներ, որոնք առկա են և հարկ չկապատվիրելու, լվացարաններ, խոհանոցի և լոգասենյակի, ապակյա լոգախցիկներ, ներկեր, պատերի, երկաթի և փայտի, ձգվող և ինքնակպչուն պաստառներ, լամինատե կահույքի պատվերների ընդունում, եվրոպատուհանների և եվրոդռների 100,000 և ավելի պատվերի դեպքում կստանաք բարդփական կամ հակամիջատային ցանց, տեղափոխումը, հների հանումը, նորերի տեղադրումը անվճար է, գործում է կանխի, քարտային և ապառիկ գնման տարբերակներ։ Դավշին, վերանորոգիր քո բնակարանը մեր օգնությամբ, մատչելի գներով։ Հաղորդման գործընկերն է Կահույքի յուրահատուկ և լայն տեսականի, ննջասենյակի, հյուրասենյակի, խոհանոցի համար և տեղական և արտասահմանյան արտադրողից։ Ընդունվում են նաև պատվերներ, ձեր ցանկությամբ ու ճաշակով։ Խանութ-սրահում մշտապես գործում են զեղչեր, գործում է և կանխիկ, և ապառիկ վճարման համակարգ, իսկ առաքումը անվճար Հայաստանի Հանրապետության ամբողջ տարածքում։ Հրավիրում ենք համագործակցության հյուրատներին, ռեստորաններին, հանգստյան գոտիներին, մարզասրահներին։ Իմպերիա, գնի և որակի համադրություն։ Քաղաք Վանաձոր Երևանյան խճուղի 111 կոտորակ 6, Գլորիա Կարի ֆաբրիկայի հարևանությամբ։ Հաղորդման գործընկերն է Tool City, մասնագիտացված գործիքների խանութ-սրահը առաջարկում է հայտնի բրենդների միայն օրիգինալ տեսականի։ Շինարարական փայտամշակման, ավտոտես սպասարկման և այգեգործական գործիքների լայն տեսականի։ Գեներատորներ, կոմպրեսորներ, եռացման ապարատներ, հորատիչներ, ներկարարական սարքավորումներ, ինչպես նաև տաքացուցիչների բազմազան տեսականի։ Հրավիրում ենք նաև մեծածախ առևտրի, որի դեպքում գործում են ճկուն զեղչեր։ Տեղում գործում է ապարիկ վաճառ, Ակբաբանկի միջոցով և Իդրամ Rocket Line վճարման եղանակով։ Tool City Քաղաք Երևան, Գարեգին Նժդեհ 37/10, հեռախոսահամար 096-57-50-00։ Հաղորդման գործընկերն է Բիլորի խանութ-սրահն առաջարկում է ջեռուցման համակարգի, սանտեխնիկայի և շինարարական ապրանքների online տեսականի։
ջրատաքացուցիչներ եւ ջառուցման կացաներ, տարբեր ֆիրմաների ու հզորության, բիմետալ, պանելային եւ ալյումինե մարտկոցների online ընտրանի, ներհատակային կոնվեկտորներ, էլեկտրական տակ հատակ։ Յուր օրինակ, չկրկնվող ծորակներ ու լոգարանի ցնցողներ, ցանկացած ոճի ինտերիերին համապատասխան։ Եվ այս ամենը կարող եք ձեռք բերել մեզ մոտ գործող մշտական զեղչերով։ Աշխատում ենք կանխիկ, քարտային եւ ապարեկ տարբերակով։ Համագործակցում ենք տարբեր կազմակերպությունների հետ եւ կատարում ենք մեծածախ վաճառք։ Լոռու մարզում առաքումը անվճար է։ Դիլորի, Քաղաք Վանաձոր, Թումանյան 1.5։ Հաղորդման գործընկերն է։ Maria Beauty Salon։ Բազերի լամինացիա, վերականգնում, բոտեքս, կերատին, բալայաժ, վարսարդարման մի շարք ծառայություններ, ինչպես կանանց, այնպես էլ տղամարդկանց համար։ Երկար տարիներ Ռուսաստանում աշխատած մոտ մասնագետներն առաջարկում են լավագույն սպասարկում։ Maria Beauty Salon-ում գործում են նաև մատնահարդարման եւ ոտնահարդարման ծառայություններ։ Հասցեն Քաղաք Վանաձոր բազում Թաղամաս Համբարձումյան 17 կոտորակ 2, թիվ 25 դպրոցի հարևանությամբ։ Maria Beauty Salon, գեղեցկություն, ինքնավստահություն։ Ման գործընկերն է։ Վարդանյանն ունի կոսմետոլոգիական, բուժական եւ ուսուցանման ստուդիա։ Ասեղային եւ լազերային էպիլացիա, տատուներ մարմնի տարբեր մասերում հիմնական եւ ժամանակավոր։ Պիրսինգ, մաշկի մաքրում եւ խորը բուժում, տատուների եւ պապիլոմաների հեռացում լազերի օգնությամբ։ Իսկ դիմահարդարման նոր մոտեցումները ձեզ կտան անկրկնելի տեսք։ Ուզում եք ունենալ առողջ մաշկ եւ գեղեցիկ տեսք, դիմեք բարձրակարգ մասնագետի։ Վարդանյանն ունի կոսմետոլոգիական, բուժական եւ ուսուցանման ստուդիա։ Ասում ենք բարի երեկո եւ օրը շաբաթ է, դա նշանակում է, որ սա բաց սենյակն է, որ բացում է իր եթերային դռները այս տաղավարից, եւ մենք ասում ենք բարի գարուստ ամենալուսավոր, ամենատակ, ամենահյուրընկալ սենյակ, որի անունն է բաց սենյակ։ Չնայած դրսում արդեն իսկ զգում ենք աշնան վերջի շունչը եւ նաեւ զգում ենք ծմրան շունչը, առաջին շունչը դա չի նշանակում, որ մեր սրտերում պետք է լինի սարը, չէ, մենք ջերմ ենք ինչպես բաց սենյակը եւ իհարկե իր բոլոր հյուրերով եւ իհարկե ստեղծագործական թիմով։ Մենք ձեզ ցանկանում ենք հրաշալի երեկո եւ ձեզ ողջունում ենք նաեւ երաժշտությամբ, ասում են երաժշտությունը բարձրացնում է մարդու ջերմությունը եւ տրամադրությունը։ Այո, լիցրեք ձեր 1 գավաթ սուրճը կամ 1 գավաթ թեյը, որովհետեւ թեյը նաեւ սեզոնային է, ասես։ Այո։ Հաճելի համադրում կարող է լինել երաժշտության հետ։ Ու առաջիկա 1 ժամը խոստացեք, որ մեզ հետ եք անցկացնելու, որտեղ մենք ձեզ շատ ենք սիրում, ասում ենք բարով եք եկել, բաց սենյակ։
ճաշիս, ծևիկը սիրուն շատ խորոտի, խորոտիկը մայրո, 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 մայրո. Մենք վերադարձանք սիրելի ստատողներ մեր տաղավար եւ իհարկե ողջունում ենք բոլորին, ովքեր հենց նոր են միացել Հայաստանում եւ Հայաստանի սահմաններից դուրս գտնվող մեր բոլոր հայրենակիցներին, ասում ենք բարևներ եւ առասարակ ինչպես կարելի է գտնել եւ մեզ միանալ, հասանելի ենք Facebook-ում, ինչպես նաեւ YouTube-ում ենք հասանելի, նաեւ Ֆորտունագծիկ TV կայքի միջոցով ենք հասանելի, GTM կայքի միջոցով եւ իհարկե Ucom, Rostelecom, TeamTelecom ցանցերի եւ Հայաստանի սահմաններից դուրս բնակվող հայրենակիցների համար էլ տարբեր տեսակի կաբելային ցանցերի միջոցով հասանելի են։ Աշխարհի որ կետում է լինել, լինեք կարող եք գտնել Ֆորտունան, հարգելի հեռուստադիտողներ, որովհետեւ այսօր նորագույն տեխնոլոգիաները եւ մեր հերթականությունն է հնարավորություն է դիտելու ինչպես Հայաստանում, ինչպես նշեց Ռաֆը, տարբեր բջային օպերատորների օժանդակությամբ եւ նրանց հեռարձակմամբ, այնպես էլ Հայաստանի ցանկացած կետում կաբելային ծավալչապով։ Այնպես որ հարգելին ես ասում եմ շնորհակալություն եւ ողջույններ ենք ուղարկում աշխարհասփյուռ հայրենիքին, Հայաստանում ես տեղող մեր բոլոր հեռուստադիտողներին եւ ասում ենք, որ եթե չլինեին մեր գործընկերները, չէր լինի գուցե Վազենյակը։ Իսկ մեր հաղորդման գործընկերներին մենք պետք է այս պահին սիրով ներկայացնենք եւ խորուր տանք ձեզ, որ դիմեք նրանց առայություններին։ Հոսքը Դավշին շինարարական կազմակերպության մասին է, որն առաջարկում է շինարարության համար նախատեսված բոլոր պարագաները, կարող եք վստահել Դավշինին եւ իհարկե կառուցել ձեր բնակարանը, վերանորոգել ձեր բնակարանը Դավշինի օգնությամբ, դե բնականաբար մատչելի գներով։ Հասցեն Աղայան 48 կոտորակ 1 հեռախոս համաձայն 322 466 00 91 0466 00 98 17 26 62 Դավշին շինարարական կազմակերպության շնորհակալություն։ Ըստայք ձեր շինարարությունը Դավշինին ու չկասկածեք, որ այն թերություն կունենա, հարգելի հեռուստադիտողներ։ Հրաշալի տարբերակի առաջարկում նաև մեր մյուս գործընկերը, որը եզակի լուծումներ, եզակի հնարավորություններ առաջարկում բոլոր նրանց, ովքեր ուզում են նորաոճ կահույք ունենան ու հարմարավետությունը լինի նաև գնի ու որակի ճիշտ համադրությամբ։ Իմպերիա կահույքի սրահը առաջարկում է յուրահատուկ եւ լայն ընտրանի ցանկացած ձևի ու ցանկացած ոճի, ընդունվում են պատվերներ ձեր ցանկությամբ։ Ամենախելահեղ ցանկությունը Իմպերիայի մասնագետները դարձնում են իրականություն։ Խանութ սրահում դե բնականաբար զեղճերը միշտ կան, հատկապես այս օրերին նաև, եւ գործում են ինչպես կանխիկ, այնպես էլ ապարիկ տարբերակներ, ապարիկը ընդամենը 5-10 րոպեվա ընթացքում լինում է, եթե չունեք կանխիկ լուծում, ուրեմն այստեղ վստահ եղեք, որ Իմպերիան ամենաարագ տարբերակով եւ ամենաարագ լուծումն է առաջարկում ձեզ համար։ Հրավիրվում է համագործակցության նաև հյուրատներին, ռեստորաններին, հանգստյան գոտիներին ու մարզասրահներին։ Իմպերիան հիշեցնում է իր կարգախոսը, այն է գնի եւ որակի համադրություն, հասցնել հիշեցնում է Ռաֆը, քաղաքվանածոր։ Ես քաղաքվանածոր, Երևանյա խճուղի 111 կոտորակ 6 հեռախոս համարները նույնպես հիշեցնում եմ ես 033 35 60 60 033 34 60 60 Կախիկի եւ ապարիկի տարբերակում հիշես, ուզում եի հիշել նաեւ մեր հատնի ֆիլմը, մենք ենք վերսայաց, ոնց էր մյուս բարյանը, ասում ապարիկ, բայց մյուսը ոչ կախիկ, չէ՞։ Շնորհակալություն Իմպերիա կավիկ խանութ։ Իդեպ Իմպերիան առաքում Հայաստանի ցանկացած կետում, նույնիսկ այստեղից ամենահեռուն, եթե կարող ենք ասել Սյունիքի մարզում կամ Վարդին ցանկացած կետում, այստեղից ամենահեռուն, բայց հաստատ։ Չէ, ճշտուն ամենամոտիկն է։ Բավականին մոտիկ է։ Հարգելի հեռուստադիտողներ, մեր հաջորդ գործընկերներին ասում ենք Ռաֆ, բարով այս եկեք։ Բարիգալուս, բարով տեսանք։ Բարի գալուստ, Վարդենյակ։ Այո, մեր հաղորդման գործընկերն է Tools City մասնագիտացված գործիքների խանութ սրահը, որն առաջարկում է հայտնի բրենդերի միայն օրիգինալ տեսակ։ Սա շատ կարևոր է, ֆիքսեք, օրիգինալ։ Այսինքն ինչունի իր կեղծը։ Չէ, կեղծը ունի, բայց օրիգինալն է։ Երկրորդը չկա։ Երկրորդը չկա։ Շինարարական, փայտամշակման, ավտոտեղ սպասարկման եւ այգեգործական գործիքների լայն տեսականի։
Հրավիրում ենք նաև մեծածախ առևտրի, որի դեպքում գործում են ճկուն զեղչեր։ Սիրելի բարեկամներ, Tools City քաղաք Երևան, Գարեգին Նժդեի 37 կոտորակ տակ, 10-10 և ովքեր որ չհասկացան այդ հասցեն, ավելի հայտնի հանրության շրջանում որպես Stretchy Կամուրջ։ Այո, հարևանությամբ է գտնվում։ 0966 57 50 00 WhatsApp եւ Viber տարբերակները եւս գործում են։ Դիմեք նաեւ Tools City մասնագիտացված գործիքների խանութ սրահին, հարգելի հեռուստատի տողներ, եւ այստեղ նաեւ մեծածախ վաճառքն է ամենակարևոր շեշտադրումը, եւ օգտվեք ոչ թե կեղծ, այլ օրիգինալ գործիքների օգտագործման հնարավորություններից եւ ձեռքբերման հնարավորություններից։ Մենք ոտները թխերով լինի, ինչպես ասում։ Այո, այո։ Հարգելի հեռուստատի տողներ, մեր մյուս գործընկերը իհարկե արդեն բոլորիս քաչայտի, բոլորիս շատ ծանոթ եւ բոլորիս համար սիրելի հասը դարձած Dilori խանութ սրահն է։ Մենք մեր հաղորդումների ընթացքում եւ առհասարակ, քանի որ հանգստյան ձևաչափ ունի շաբաթի եւ կիրակին, լավագույն հանգիստ ունենալու համար պետք է ունենալ որակյալ լոգանք։ Իսկ որակյալ լոգանք ունենալու համար պետք է ունենալ հրաշալի միջոցներ։ Ջերուցման համակարգի սանտեխնիկա եւ շինարական ապրանքների լայն տեսականի առաջարկում Dilori խանութ սրահը։ Ջրատաքացուցիչներ ու ջերուցման կացաներ, ի դեպ տարբեր ֆիրմաների եւ ռավ ինչ զորություն ուզում ես, այստեղ կա։ Շատ լավ։ Այո, եւ յուրօրինակ չկրկնվող ծորակներն ու լոգարանի ցնցուղները, եկանկասանգի նախքին մտքին, իհարկե ցանկացած ոչին համապատասխան կարող եք անպայման, այո, նույնիսկ կարող ես ցնցվել նրա որակից եւ ավելին ասեմ, նաեւ գնի ու որակի համադրությունը շատ ցնցիչ է լինում, ցնցող է լինում։ Եվ այդ ամենը սիրելի հեռուստատեղներ կարող եք ձեռք բերել միայն Dilori ու մշտական զեղչային համակարգ է գործում, շատ կարևոր է։ Գործում է նաեւ կախիկ ապարիկ համակարգ եւս վճարման հատարբերակներով եւ իհարկե հասցեն Lor, հասցեն քաղաք Վանաձոր Թումանյան 1.5, իսկ Lor-ում մարզում բարեկամներ առաքումը անվճար։ Ինչպես Ռաֆն է սիրում ասել, առաքումը ձրի։ Ձրի է։ Որը ոչ իհարկե շատ կարևոր է։ 0-44-620-720 WhatsApp եւ Viber սա այն հեռախոսահամարն է, որը ձեզ կկապի Dilori-ի հետ, ու դուք Dilori մտնելուց հետո այլևս ոչ միտեղ չեք գնա, եթե ուզում եք ջառուցման համակարգ ձեռք բերել կամ էլ մարդու տեղը տակ հալինում անել։ Այո, այդպես է, չէ՞։ Իսկ եթե մարդու տեղը տակ է, տես Ռաֆ ինչ են առաջարկում մեր գործընկերները։ Առաջարկում են շինարարության լուծումներով, Դավշինի օգնությամբ շինարարություն իրականացնել բնականանում ավելի հարմարավետ դարձնելու համար։ Հարմարավետ դարձրեցի, ուրեմն գնա Իմպերիա կահույքի սրա եւ կահույք ձեռք բեր։ Կահույք, լավ հարմարավետ կահույք։ Իսկ եթե կահույքը պետք է տեղափոխես ինչ-որ մի կերպ, ուրեմն քեզ գործիքներ են պետք։ Գործիքներ են պետք, դանում էլ օգնում է Tools City-ին, եւ արդեն վերջում, եթե ուզում ես ցնցուղ ընդունել ամեն ինչ հետո, որպեսզի հոգնածինը դուրս գա քո մեջ, գնա Dilori, Dilori փոխապատասխան, բայց նաեւ դրա հետ մեկտեղ պետք է այդ ընթացքը անելը պետք է լինի գեղեցիկ, չէ՞։ Այո, միանշանակ։ Քեզ կօգնեն այդ հարցում հարգելի հեռուստադիտող ջան, Նունե Վարդանյան, դիմարդարման ուսուցման բժական կենտրոնը, Tigramnet 31 կոտորակ 1 հասցեմ, եւ իհարկե Maria Beauty Salon-ը, քաղաք Վանաձոր Համբարձումյան 17 կոտորակ 2 հասցե։ Դե ինչ, մեր գործընկերներին ասում ենք շնորհակալություն եւ իհարկե ձեզ եւս օգտվեք, խորհուրդ ենք տալիս, քանի որ մենք ինքներս օգտվում ենք նրանց առավելություններից, խորհուրդ ենք տալիս, որ դուք էլ օգտվեք եւ ինքներդ համոզվեք։ Իսկ հիմա հոլովակներ, չէ՞ Ռաֆ։ Հոլովակներ ենք դիտում եւ այդ ընթացքում նաեւ դուք ուզում եք մեկնաբանություններում գրեք, թե ձեր սիրելի գրողը կամ բանաստեղծը ով է։ Այո։ Սահյանը։ Քոնը Սահյանը։ Ես գրեմ։ Գրեմ, հիմա կգրեմ։ Ուրեմն հեռախոսը հարգելի հնչյունային օպերատոր։ Իսկ իմ սիրելի բանաստեղծը Պարուշ Սևակ։ Պարուշ Սևակ, ես այդպես էլ գիտեի։ Իսկ մենք նաև այս պահին էլ չունենք լավ բանաստեղծների պակաս, եւ մեր արվեստը մշտապես բարձրանում է։ Եվ մենք հյուրասիրողում կհանդիպենք բարձրագույն եւ սիրելի յուրի հետ, եւ կխոսենք շատ կարեւոր բաների մասին։ Մնացեք մեզ հետ։ Մնացեք մեզ հետ, ալիքի չփոխանք, չի կարելի։ Հաղորդման գործընկերն է Դավշին, կազմակերպությունն առաջարկում է շինարարության համար նախատեսված բոլոր պարագաները. ջերուցման համակարգեր, միցենյակային, դրսի, մետաղապլաստե և ալյումինե դռների լայն տեսականի, իրենց բռնակներով և փականներով, երկշերտ, երաշերտ, գունավոր, անթափանց ապակիներ, ապակե փաթեթներ, ալյումինե մետաղական հեռակառավարվող դարպասներ, ծածկեր, նավեսներ, շերտավարագույններ, եվրոպատուհաններ, եվրոդռներ տարբեր գույների և ֆիրմաների, սկսած 18,000 դրամից։ Մետաղական եւ ալյումինե նորավոճ բազրիկներ, ցինկապատ եւ գունավոր թիթեղներ, ջրահեռացման կանալներ եւ խողովակներ, ջրի եւ կոյուղո պոմպեր, շինարարական բազմաթիվ գործիքներ, լամինատե հատակ, շրիշակներ եւ սալիկներ, որոնք առկա են եւ հարկ չկա պատվիրելու,
լվացարաններ, խոհանոցի եւ լոգասենյակի, ապակյա լոգախցիկներ, ներկեր, պատերի, երկաթի եւ փայտի, ձգվող եւ ինքնակպչուն պաստառներ, լամինատե կահույքի պատվերների ընդունում, Եվրոպատուհանների եւ Եվրոդերների 100 000 եւ ավելի պատվերի դեպքում կստանաք բարդփական կամ հակամիջատային ցանց։ Տեղափոխումը, հների հանումը, նորերի տեղադրումը անվճար է։ Գործում է կանխի, քարտային եւ ապարիկ գնման տարբերակներ։ Դավշին, վերանորոգիր քո բնակարանը մեր օգնությամբ, մատչելի գներով։ Հաղորդման գործընկերն է։ Կահույքի յուրահատուկ եւ լայն տեսականի Ninjasenyaki, Hyurasenyaki, Khohanotsi hamar yev tegakan yev artasahmanyan artadrogits. Antumvuman naev patvezner, zer tsangutyamp u tsashakov. Khanuts rahum shtapes gortsumen zeghcher, gortsume yev kankhik yev aparik vcharman hamakark. Isk arakum anvchar Hayastani Hanrapetutyan ambogch taratskum. Հրավիրում ենք համագործակցության հյուրատներին, ռեստորաններին, հանգստյան գոտիներին, մարզասրահներին. Իմպերիա գնի եւ որակի համադրություն։ Քաղաք Վանաձոր, Երևանյան Խճուղի 111 կոտորակ 6, Գլորիա Կարի ֆաբրիկայի հարավանությամբ։ Հաղորդման գործընկերն է։ Tools City մասնագիտացված գործիքների խանութը առաջարկում է հայտնի բրենդների միայն օրիգինալ տեսականի։ Շինարարական, փայտամշակման, ավտոտես սպասարկման եւ այգեգործական գործիքների լայն տեսականի։ Գեներատորներ, կոմպրեսորներ, եռացման ապարատներ, հորատիշներ, ներկարարական սարքավորումներ, ինչպես նաև տաքացուցիչների բազմազան տեսականի։ Հրավիրում ենք նաև մեծածախ առևտրի, որի դեպքում գործում են ճկուն զեղչեր։ Տեղում գործում է ապարիկ վաճառ, Ակբա բանկի միջոցով եւ Իդրամ Ռոքետլայն վճարման եղանակով։ Tools City, քաղաք Երևան, Գարեգին Նժդե 37/10, հեռախոսահամար 096 57 50 00։ Ման գործընկերն է։ Բիլորի խանութը առաջարկում է ջեռուցման համակարգի, սանտեխնիկայի եւ շինարարական ապրանքների օնլայն տեսականի։ Ջրատաքացուցիչներ եւ ջեռուցման կացաներ, տարբեր ֆիրմաների ու հզորության, բիմետալ, պանելային եւ ալյումինե մարտկոցների օնլայն ընտրանի, ներհատակային կոնվեկտորներ, էլեկտրական տակ հատակ։ Յուրօրինակ չկրկնվող ծորակներ ու լոգարանի ցնցողներ, ցանկացած ոճի ինտերիերին համապատասխան։ Եվ այս ամենը կարող եք ձեռք բերել մեզ մոտ գործող մշտական զեղչերով։ Աշխատում ենք կանխի, քարտային եւ ապարիկ տարբերակով։ Համագործակցում ենք տարբեր կազմակերպությունների հետ եւ կատարում ենք մեծածախ վաճառք։ Լոռու մարզում առաքումը անվճար է։ Դիլորի, քաղաք Վանաձոր, Թումանյան 1.5։ Հաղորդման գործընկերն է։ Maria Beauty Salon Բազերի լամինացիա, վերականգնում, բոտեքս, կերատին, բալայաժ, վարսարդարման մի շարք ծառայություններ, ինչպես կանանց, այնպես էլ տղամարդկանց համար։ Երկար տարիներ Ռուսաստանում աշխատած մոտ մասնագետներն առաջարկում են լավագույն սպասարկում։ Մարիա Գյուտի սալոնում գործում են նաև մատնահարդարման եւ ոտնահարդարման ծառայություններ։ Հասցեն Քաղաք Վանաձոր բազում Թաղամաս Համբարձումյան 17 կոտորակ 2, թիվ 25 դպրոցի հարևանությամբ։ Մարիա Գյուտի սալոն, գեղեցկություն, ինքնավստահություն։ Ման գործընկերն է։ Վարդանյան Նունե կոսմետոլոգիական, բուժական եւ ուսուցանման ստուդիա։ Ասեղային եւ լազերային էպիլացիա, տատուներ մարմնի տարբեր մասերում հիմնական եւ ժամանակավոր։ Պիրսինգ, մաշկի մաքրում եւ խորը բուժում, տատուների եւ պապիլոմաների հեռացում լազերի օգնությամբ։ Իսկ դիմահարդարման նոր մոտեցումները ձեզ կտան անկրկնելի տեսք։ Ուզում եք ունենալ առողջ մաշկ եւ գեղեցիկ տեսք, դիմեք բարձրակարգ մասնագետի։ Վարդանյանն ունի կոսմետոլոգիական, բուժական եւ ուսուցանման ստուդիա։ Ասում ենք բարի երեկո, եթե նոր եք միացրել Ֆորտունա հեռուստաընկերությունը եւ Սաբացենյակն է, որը բացել է նաեւ հյուրասրահի հատվածը եւ ավանդույթի համաձայն այս պահին ընդունել ենք նաեւ Սաբացենյակում մեր հյուրին։ Այո։ Սիրելի հեռուստատողներ, այժմ պետք է սիրով ներկայացնենք մեր հյուրին, ով նոյեմբերի 8-ին սիրելի բարեկամներ նշելու է իր ծննդյան 65 ամյակը։ Մեր տաղավարում բանաստեղծ նկարիչ Հայկաս Քոթանջյանն է, ով
4 գրքերի, հրատարակած գրքերի հեղինակ է։ Անցած ճանապարհի 65 տարվա ճանապարհ եւ իհարկե ստեղծագործական կյանքի եւ հետագա միջոցառումների մասին խոսենք այժմ պարոն Քոթանջյանի հետ։ Մենք ասում ենք բարի գալուստ բաց սենյակ։ Բարև ձեզ, բարև ձեզ։ Ինչպե՞ս եք պարոն Քոթանջյան։ Պետք է որ լավ լինի։ Առասերակ ինչպես է կանցկացնում հանգստյան շաբաթ կիրակին, քանի որ այսօր եւս հանգստյան օր է, շաբաթ օր է, ինչպես է կանցկացնում եւ արդյոք ունեք հանգիստը դրսևորելու ձեր բանաձևը, ձեր լուծումը, որն է ավելի հետաքրքիր ձեզ համար եւ հաճելի։ Հարցը հետաքրքիր է, շնորհակալություն։ Հիշեցման կարգով ասեմ, որ ինձ համար արդեն ամսվա բոլոր օրերն են հանգստյան օրեր եւ միևնույն ժամանակ ստեղծագործական օրեր։ Այո։ Ես արդեն պետական ծառայող չեմ եւ ոչ էլ աշխատող։ Ինքս ինձ այդ պարգևը տվեցի, ես անցա հանգստի, կենսաթոշակառու եմ, բայց իմ առօրյան եւ իմ կենցաղը լցված է անելիքով։ Կամ ստեղծագործում եմ նկարելով կամ գրելով, կամ թորներիս հետ եմ զբաղվում, կամ կարդում եմ, կամ ընկերների հետ եմ ժամանակ հաճելի եւ հետաքրքիր անցկացնում, որը նպաստում է ստեղծագործական ընթացքին։ Ասում են մարդը որքան մեծանում, այնքան ավելի իմաստնանում է։ Ուզում եմ նաեւ խոսենք ձեր ծննդյան օրվանից, որը որ շուտով պետք է լինի 65 տարեկան։ Այդ 65 տարեկան եւ 65-րդ էջն եք թերթում ձեր կյանքի, այսպես ասած։ Ես սկսում։ Ինչեր են գրված այդ էջերում, եթե փորձենք մի քանի բառով ներկայացնել։ Ահա։ Մի ամբողջ կյանք, ամեն ինչ կա։ Մանկություն, պատանեկություն, ուսումնական տարիներ, աշխատանքային ծառայողական գործընթացի տարիներ, ձեռքբերումներ, ապրումներ, ուժեր, որոնք հետագայում արդեն դուրս եկան տողերի, բանաստեղծությունների միջով եւ արդեն մոտ 1 տարի է դուրս է գալիս որպես կտավ նկարչություն։ 65 տարի ոչ թաքցնելու է ոչ եւ ոչ էլ ինչ որտեղ հապարտանալու, ես կասեմ այսպես՝ դա 65%-ն է։ Այն ամբողջ հարյուրի, որ մարդը գուցե եւ կերազեր, կցանկանար ապրել։ Այս 65 տարի ասում ենք ու մի պահ մտածում, այո, գիտակից կյանքիս գերակշռող մասը անցել է ստեղծագործական աշխատանքային ձեռքբերումների մի ամբողջ շարքով։ Այնպես որ եթե հետադարձ հայացնենք, ասելիք էլ կա, պատմելիք էլ կա, հիշելիք էլ կա։ Ինչ են սովորեցնում տարիները մարդուն։ Հա, շատ բան։ Սովորեցնում առիթով հետևյալը կասեմ, երբեք մարդը չի դադարում սովորել, իսկ այդ ընթացքում իհարկե տարիների տերածով մարդը հագեցնում է իր ներաշխարը, հեղկում է իր մտքերի այդ ամբողջ պաշարը, հատկապես մտքերը արտահայտման շրջանում, ընթացքում, գործընթացում, ժամանակահատվածում, դա կլինի բանավոր միտք, թե գրավոր խոսք, տարիները բերում են հղկված եւ մշակված արդեն ասելիք։ Այնինչ որ դու կասեր 20 տարեկանում, 65-ում գուցե չասես կամ ասես մի քիչ ավելի զգուշավոր կամ հակառակը, ավելի համարձակ։ Տարիները բերում են փորձ, եթե այսպես ընդգծենք, հակերջ, ինչ են բերում մարդուն տարիները, բերում են փորձ, հմտություն։ Որ տարիքից վերցրեցիք գրիչն ու սկսեցիք գրել։ Եվ ինչի մասին էր առաջին գործը։ Հետա քիչ հարց է։ Դե որպես բանաստեղծ ես ինձ շատ ուշ հայտնաբերեցի ինձ համար եւ ընթերցողներից եւ հատկապես շրջապատիս համար, դա արդեն իմ կեսդարյա ապրած տարիներից հետո էր, 50 անց էի։ Որոշ հանգամանքներ նպաստում են մարդու ներքնաշխարը դուրս ժայթքելու համար։
Եթե այսպես ավելի գործնական կամ ավելի հիմնավորված ներկայացնեմ, ինչու չեմ ինչև այդ արել այն, ինչ որ հիմա եմ անում, կասեմ այսպես, ես 25 տարի իմ գործունեության ընթացքում եղել եմ ծառայողի կարգավիճակում, զին ծառայողը, զին որական, այսինքն 20 տարուց ավել ծառայել եմ հրշեջ հետագայում, փրկարար ծառայությունում, այդ ընթացքում հասնելով տարբեր աստիճանների, անցնելով տարբեր փուլեր, հասել եմ պատասխանատու կկտրատեք իհարկե, այդ ընթացքում զբաղեցնելով տարբեր պատասխանատու պաշտոններ, հաստիկներ, ի վերջո հասա փոխգնդապետի կոչումը կրող և փրկարար ծառայության շտաբի պետ, փրկարար ծառայության վարչության պետի տեղակալ, հաստիկները զբաղեցնելով, դրա հետ մեկտեղ կառուցելով քո ընտանիքը, հետևելով քո ընտանիքի ճիշտ զարգացմանը, երեխաների կրթությանը, ամուսնացնելուն, տեղավորման, այդ ամեն ինչը քեզնից ստանում էր այն պոտենցիալը, այն ներքին էներգիան, որը դու բնականաբար պետք է օգտագործեիր հենց այդ նպատակով, եւ ճիշտը դա էր, եթե անում ես մի բան, պետք է անես նվիրված, ամբողջովին քեզ տալով այդ գործին եւ տրվելով քո սիրած կամ զբաղեցրած աշխատանքին։ Ահա, ես կարծեմ 50-ից հետո իմ որոշակի ծառայողական գործընթացը մեղմացավ ծառայաբեռնվածության առումով, և երբ ես արդեն ավելի ազատ էի, ծառայողական որոշակի արդեն ֆունկցիաներ պակասեցին, ես ինձ համարեցի բավականին արդեն կայացած այդ ոլորտում այդ գործում, երևի հիմա ասում եմ ես, բայց դա ես չեմ, դա դա երևի թե նախախնամությունն է կամ այդպես ի սկզբանե է դրված, չգիտեմ, ինձ եկավ ալիք ստեղծագործելու, և ձեր հարցը ինչպես հիշում եմ, ասացիք, որն էր առաջին ստեղծագործությունը, որ գրիչ վերցրեցի։ Ձեզ համար երևի և ընթերցողների և դիտողների համար տարօրինակ կհնչի, բայց լինեմ անկեղծ, ինչպես միշտ, և ասեմ, առաջին բանաստեղծությունիկս փոքրիկ կարիակ ռուսերեն էր, ի զարմանս ինձ, քանի որ ես չունեմ ռուսական կրթություն հատուկ, և ընդհանրապես չունեմ բանասիրական թեկումով ոչ մի ուսումնական բարձրագույն կրթություն, և եկավ ռուսերեն այդ բանաստեղծությունը, որը ես ինքս զարմացա, բայց հիշում եմ, որից հետո սկսվեց իմ մոտ հանգավորված տաղաչափական ձևավորված մտքերի հոսք, և ես դրանք զարմացած, բայց հետո արդեն հանգիստ ընդունեցի և սկսեցի այդ հոսքը գրի առնել, և ստեղծագործական գործընթացը սկսվեց դրանով։ Ինչի մասին էր այդ բանաստեղծությունը, որն առաջինն էր։ Այո, այդ բանաստեղծությունը, ուրեմն, այսպես կարող եմ մեկնաբանել, ինչի մասին էր նա, և խոհական էր, և լիրիկական։ Պանիեբ սկալզիտ գլատկը բելայալոնա, նամ խարաշո իսլատկը ադ բելովը վինա, ու կաժդվը սվայո կրեդը անաշա լյուբով, կտով սեմեց իմ պրավիտ, կանիշներ է բոգ։ Պարոն Քոթանջյան, դուք ձեր բանաստեղծությունները հիշում եք, բացի այդ նոր հաստորեն հիշում եք, առհասարակ այս 4 գրքերում բազմաթիվ բանաստեղծություններ կան, և ասում եմ, որ բանաստեղծները այդ պահին են գրում, հետո արդեն կարող է մոռանա, մինչև նորից իրեն աչքի առջև չհայտնվի։ Ռաֆայել ջան, ուրեմն, ես բանաստեղծություններս այս պահին չեմ հիշում, ինչու, մի քանի պատճառներ կան, կան իհարկե գրողներ, ես ի զարմանս ինձ և բարի նախանձով նայում եմ նրանց, ովքեր հիշում են իրենց բանաստեղծությունը և անգիր բերանացի արտահայտում են, պատմում են, արտասանում են։ Իմ մոտ դա չկա, մի շարք
պատճառներով հիմա ոչ թե արթանում եմ, այլ ինքս ինձ եմ փորձում հասկանալ եւ ձեզ բացատրել։ Հավանաբար ամենակարևոր հանգամանքը նա է, որ իմ մեջ դեռ չի դադարել այդ ստեղծագործական գործընթացը, այդ պրոցեսը ստեղծագործելու, հորինելու, գրելու, արարելու։ Ես իմ բանաստեղծությունը, եթե ուզում եմ, հիշում եմ առաջ քարիակը կասեմ, երկրորդի ժամանակ ստեղծագործական նոր տարբերակ է գալիս, որը խճճում է եւ դու արդեն չես հիշում քո գրածը, բերում է նոր միտք։ Ասեմ, որ եւ նկարիչների մոտ, եւ գրողների մոտ, ցանկացած ստեղծագործող մարդու մոտ, դա ես ուսումնասիրել եմ այդ դաշտը, դա կա եւ չգիտեմ մոտ, ինչքան իշխան եմ, շատ հանրաճանաչ մի նկարչի ասել են, ինչն է դժվարը նկարչության ժամանակ, ամենադժվարը ինչն է, եւ այդ նկարիչն ասել, ամենադժվարը վերջին շտրիխ դնելն է, կանգ առնելն է։ Հիմա ես երբ որ վերջակետ եմ տնում, արդեն համարում եմ այդ բանաստեղծությունն ավարտված, դնում եմ մի կողմ, այդպես էլ կա, բայց անցնում է ժամանակ, օրինակ սոցիալական ցանց Facebook-ը բերում է հիշողություն, բերում է քեզ հիշեցնում քո բանաստեղծությունը, որը գրել ես, ասենք 5 տարի առաջ, քո կարդում եմ, հա, լավն է, սիրուն է, բայց այ ես էս տողը մի հատ էս հիմա էսպես կգրեի, այ դա խանգարում է հիշելուն։ Թվով 4-րդ գիրքն է, Ինքնազրույց, առաջին գրքի մասին իհարկե խոսել ենք։ Խոսել եք առաջին գրքը ձեր տարավարում։ Ինքնազրույց, այո, գրչամարդ եւ այս պահին, որ դուք հրատարակել եք, այն եմ ինչ կա։ Այստեղ հիմնական բոլորը բանաստեղծությունների ժողովածն է, չէ՞, ահա։ Ինչու՞, այն եմ ինչ կա։ Այո։ Ինչ եք ուզում ասել, այն եմ ինչ կա։ Դե, դա Ինքնիստինքյան, բառ Ինքնիստինքյան արդեն այդ վերնագիրը կամ այդ բառակապակցությունը խոսում է հենց այդ մասին, որ այն եմ ինչ կամ, այսինքն ինչ ու լավ, առաջին գիրքս վերնագիր ուներ Թախիստ իմ թուջ է, խոսում բավականին լուրջ ծանր վերնագիր էր, որը ընտրվեց խմբագիր, իմ առաջին գիրքի խմբագրի հուշումով, Մավել Միկոյանի, հա, նորմալ էր, լավ էր։ Երկրորդ գիրքը Գրչամարդ, ինչու գրչամարդ, սկսենք հերթով բացատրել։ Գրչամարդ, որովհետև այսօր եւ ընդհանրապես մեր ժամանակներում լավ է իհարկե, չեմ վատ ձևով չեմ ասում, քննադատական իմաստով չեմ ասում, լցվել են գրողները, գրչակներ եւ լուրջ գրողներ, եւ համացանցում այդ գրչամարդը կա, պայքար է գնում, գիտակցված եւ չգիտակցված, մարդիկ շատ են, ուրեմն կարևորում իրենց ընթերցողների այդ լայքերի քանակությանը եւ այլ եւ այլն, շատերը գովազդեր անում, գտնում են, ճարում են հովանավորներ, գրքեր են տպագրում, նորմալ կամ աննորմալ բովանդակություններով, եւ խեղճ ընթերցողը մոլորվում է այս խոսքի տակ։ Եվ այդ բանաստեղծություն, այդ գրքի ժողովածուում, այդ բանաստեղծությունների ժողովածուում կա մի հատ բանաստեղծություն, հենց գրչամարդ վերնագրով, որը նախընտրել եմ դնեմ գրքի մեջ, իհարկե գիրքը ավելի մեծ ծավալ է իր մեջ պարունակում, տեսակներով, բովանդակություններով, բազմապիսի բանաստեղծությունների, լիրիկական, խոհական, հայրենասիրական եւ այլ եւ այլն, բայց որոշեցի նաեւ ինչու գրչամարդ, որովհետեւ այդ բառը կաչես սուսրամարդ, ամբշամարդ, ռասկամարդ, թող մի հատ էլ լինի գրչամարդ, նորարարություն է եւ հետաքրքրող, կարծում եմ, ընթերցողին։ Նաեւ մի քիչ կոմերցիոն բանը կա, էլի հատիկը։ Պարոն Քադարյան, այս արդյունքը այսօր, ահա, եւ այն ինչ կա, ինքնազրույցը, դրանից հետո մյուս գիրքը ինքնազրույց, ինքնազրույցը համահունչ է այն եմ ինչ կամի հետ, ինչու այդպես, այլի կա մի բանաստեղծություն, որ այդպես են վերնագրել, եւ իմ ընթերցողներից ամնախիստ քննադատները եւ ամնա բարձր ճաշակով մարդիկ իմ մտքերը մեկնաբանելուս ասում են, լավ եմ ես դա համարում, ասում են, շատ ես անկեղծ, ասում եմ, դե եթե գրողը կամ ցանկացած ստեղծագործող մարդ
ընդհանրապես բոլորը լավ կլինի, որ անկեղծ լինեն, բայց եթե դու հանրությանը բան ես ասում խոսքով, գրիչով կամ նկարով, պետք է լինես անկեղծ։ Դա ես հատուկ չեմ ընդգծել, չեմ ընտրել ինքս այդ նշաձողը, որ այս աշճանը պետք է լինեմ անկեղծ, այն եմ ինչ կամ։ Եվ ինքնազրույցն էլ դա է, այնտեղ բանաստեղծություն կա, որտեղ իմ մյուս եսը, իմ այս մյուս եսի հետ զրուցում է անում, ինչու այսպես, ինչու է, եվ ես իմ ինքսին հետ այդ ինքս ինձ հարցեր տալով, ինքս ինձ պատասխանելով, ինձ թվում է շատ հետաքրքիր մի հատ դիալոգ է ստացվում երկխոսություն ընթերցողից համար, և հանձինս ինձ ինքը կարող է հասկանալ, թե ով է ստեղծագործը, ով է բանաստեղծը։ Դրա համար գիրքը վերնագրել եմ ինքնազրույց։ Չորրորդ գիրքը այն եմ ինչ կամ, այստեղ արդեն գալիս է այն ազատությունը և համարձակությունը, որը ձեր ասած տարիները բերեցին ինձ, տվեցին այդ ինքնավստահությունը և իմ փորձը, և ես ունենալով արդեն իմ անցյալում երեք գիրք ստեղծելով չորրորդ գիրքս, այդտեղ լինելով նաև որոշակի խոսքով ազատ, քննադատ, ես ազատ ստեղծագործող եմ ինձ համարում, չկախված չեմ ոչ մի կարույցից, ոչ մի կուսակցությունից, այն եմ ինչ կամ, այսն սա իմ միտքն է, սա իմ խոսքն է, սա իմ մոտեցումն է, հավանում եք լավ, չեք հավանում էլի լավ, այդ համար գրել եմ ինք, այն եմ ինչ կամ, խնդրեմ, պարզ ձեր ափերում են իմ մտքերը, իմ հոգու և իմ ուղեղի արտադրանք, արգասիքն է, այսքան է։ Պարոն Քոթանյան, արդյոք այսօր պահպանված են բանաստեղծի իրավունքները, այսինքն պատկերացրեք ձեր բանաստեղծությունը դուք տեսնում եք ինչ-որ մի էջում, Facebook-ի անգամ առհասարակ, ու գրված չէ հեղինակ ով է, կամ գրված է իրենց անունից, ինչպես եք դրան դուք արձագանքում, եթե հանդիպում եք նաև նման դեպքեր, ու այսօր արդյոք պաշտպանված է հեղինակային իրավունք ասված է։ Շատ լավ դիտարկում ես, Ռաֆայել ջան, հարցի համար շնորհակալ եմ, հարցը ուղղված էր ոչ միայն ինձ, այլ ընդհանրապես այսօր իրոք գրողներին։ Նման խնդիր կա, եղել է և կլինի միշտ, այսօր դրա համար մարդը, ստեղծագործող մարդը, հեկուս մի քիչ իր սոցիալական, կենցաղային ծախսերից կտրելով, փոկելով, պետք է ինչ անի իր մտքերի համար անձնագիր ձեռք բերի, այդ գրքերը բոլորը հետական գրանցումով լեցինելանում, որ վերցրված, օրինականացված փաստաթղթեր են, գիրք կոչեցյալ, ինքը դա փաստաթուղթ է քո մտքի, իմ բոլոր մտքերը այդտեղ արձարծված, արդեն արձանագրված են պետական գրանցումով, որ դրանց հեղինակը ես եմ, այդ մեկ, ես այսպես եմ ասել և ասում եմ, գիրքը դա քո մտքերի անձնագիրն է, ոչ ոք չի կարած, սրանից հետո այս միտքը վերցնի ու համարի ուրիշին է գողանա կամ կներեք անհամեստությանս համար, եղել են բանաստեղծություններս, տեսել են համացանցում, ասել են սա սևակ է կամ սա Սահյան է, ես իհարկե լավ եմ զգացել, որ համեմատումներ են անում, զուգահեռներ են անցկացնում, բայց ոչ, ոչ դա սևակ է, ոչ Սահյան է, ոչ Տերյան է, ոչ և այլն, իհարկե մարդը, որ հայ ստեղծագործողը անցնելով կրթություն, դպրոց և այլն ուղի կյանք, չի կարող անմասը մնալ այն մեծերից, վերցրված գիտելիքից, էներգիայից, մոտեցումից, մտածելակերպից, որոնք արդեն կան, դա անմասը չես մնա, գուցե խոսքի, ոճի, ասելիքի մեջ կլինեն նմանություններ, ինչ խոսք, բայց դա ես եմ, դրա համար գիրք, հարցը միանշանակ պատասխանակ, ամենաճիշտը և ապահովագրվածը գիրքն է, էջը դել կարող են կոտրել, էջից կարող են գողանալ, տանել առանց հեղինակի կամ հեղինակը փոխած, սակայն ես մի բան եմ նկատել, որ այս վերջերս չկա նմանվում, կամ ինձ ես չեմ հանդիպել, չգիտեմ, գուցե արդեն դա իմ, արդեն իսկ որոշակի ճանաչված լինելու հեղինակություն ունենալու հանգամանքն է, իսկ առաջ կար, հատկապես մինչև Facebook-ը Ադնակլասնիկ խումբ կար, այդտեղ շատ հետաքրքիր բաներ կատարվում, տանում էին, եթե մանավանդ մի քիչ լիրիկական բան էիր գրել, աղջիկները սիրահարված բան, տանում էին իրենց ստատուս առանց հեղինակի, մի քանեսին հայտնաբերում էի, անձամբ գրում էի, խնդրում եմ, լավ ես արևորտարել ես, տարածել ես, ապրես, դա հեղինակին գրի, և ասում ով է որ հեղինակը,
Արդյոք վտանգ տեսնում եք այս առումով նորագույն տեխնոլոգիաների զարգացման և ստեղծագործական հետ, չեմ ուզում ասել հետին, բայց վտանգի առումով նաև, որ կարող է գուցե նաև ստվերի տակ լինի ստեղծագործը։ Հարցը բավականին խոր և ժամանակակից է ապրեք հարցի համար, այսպես կպատասխանեմ, գուցե անհանգստանալու թեմա կա, բայց ես խոճապ կամ վտանգ այստեղ չեմ տեսնում, ասեմ ինչու։ Արհեստական բանականությունը ով է աշխատեցնում, մարդը չէ։ Գիտեք, մի հատ փոքրիկ մի բան ընդհատեմ, բայց հարցի կոնտեքստում։ Երբ որ դուրս եկավ լուսանկարչությունը, մտածում էին վերջ գեղանկարչությունը մահացավ։ Երբ որ դուրս եկավ կինեմատոգրաֆիան, ասում էին վերջ թատրոնը մահացավ։ Բայց ոչ։ Արհեստական բանականությունը նույնիսկ հիմա երաժշտություն է գրում, երգեր է դրում և այլ, բառեր է կգրի։ Այո, կա ծրագիր, կան ծրագրեր մարդիկ են աշխատացնում։ Արհեստական բանականությունը հրաշալի գեղանկարչություններ է անում էկրանի վրա։ Բայց ես կարծում եմ, դա երկար կամ մեծ տարածում չի ունենա և երկար չի ապրի կամ կապրի փոքրիկ իր անկյունում, կիսաստվերով, քանի որ։ Ինչն է ստեղծագործողին մարդուն մղում արարման։ Դա առարչական էներգիան է, դա առարչական պահանջն է, դա քո մեջից բխող այն ուժն է, որը քեզ ստիպում է, չէ՞, հենց դու ասենք դու ծրագիր չես դրել քո առաջում, նստեմու մի հատ բանաստեղծություն գրեմ, դա ծնվում է։ Նույնը վերցնեմու մի հատ բնություն նկարեմ, ոչ, դու դրա պահանջն զուգում ես։ Արհեստական բանականությունը մոտիվացիա չունի ստեղծագործելու։ Դրան կտան ծրագիր, հայկազակ ասի, մի հատ գրի լիրիկական թեմայով բան, կա փորձի մի բան կպցնել։ Բայց ես չեմ հավատում, որ առանց սերը զգալու արհեստական բանականությունը իր ծրագրային այն ամենաբարդ անգամ ինֆորմացիոն դաշտով կարող է կարոտ, հուզում, և այլ և այլ բաներ ներկայացնում։ Այնպես որ գուցե իրոք մտածելու բան կա, բայց խոճավ և անհանգստանալու բան չեն տեսնում անավանդ իսկական ստեղծագործողի համար։ Կավլի, չտող լցվեն։ Խոսենք նոյեմբերի 8-ի ծրագրից, ինչ է նախատեսված, ինչ միջոցառում եք նախատեսել այդ օրը։ Շնորհակալ եմ ուրեմն, հարցի համար, տեսեք, անցած կա ուղի, և ստացվեց այնպես, որ իմ երկրորդ և երրորդ գրքերը, երբ որ լույս տեսան, իմ մտքի և իմ հոգու ու իմ ուղեղի ամբողջականացված արգասիքներն են, ծնունդներն են, այդ ընթացքում տարածված էր համավարակը, կովիդը, և ոչ միջոցառում անելու կարիք, պահանջը կար, ոչ դրա հավեսը կար, ոչ դրա ժամանակը կար, մարդիկ պայքարում էին կյանքի համար և ցավոք բավականին կորուստներ ունեցին։ Այդ մեկը չմարսած, սկսվեց չարաբաստիկ 44-օրյա պատերազմ, էլի մնացին դրանք, բայց այդ ընթացքում սրանք արդեն ծնվել էին, ստեղծագործական գործընթացը շարունակվում էր և առաջ եկավ և ծնունդ առավ իմ 4-րդ գիրքը։ Հիմա այդ գրքերը կան։ Եվ ես նորից հիշեցնեմ, որ սկսեցի նաև նկարել, կան արդեն մոտ 40 կտավներ, գործեր, որոնք ստեղծվել են
արարվել են։ Հիմա այսպես ասեմ, ունեմ անցած ուղի, հասել եմ ծառայություններով եւ այլն, փոխգնդապետի կոչումով եկել եմ, հասել եմ մի վիճակ, գրում եմ, նկարում եմ, ապրում եմ իմ քաղաքում, ունեմ բազմաթիվ հետևորդներ, ընկերներ, ընթերցողներ, ես ունենալով Աստծուց այդպիսի հնարավորություն, հրաշքից, տեզերքից, այդպիսի դար ռուսերեն ասում հայերին, ոնց է, այդ ընծան տրված, շնորհը տրված, որ ես ունեմ եւ անում եմ, ինչ անեմ, պահեմ իմ սենյակում, ասեմ, վայ, չէ, եւ ընդհակառակ, ես կպատժվեմ, եթե այդ շնորհը տրված ինձ, չներկայացնեմ հանրությանը, արվեստասեր հանրությանը։ Հիմա այստեղ ուղղակի գեղեցիկ եւ ավանդական բանով համընկավ, ձևավորվեց, որ ես մինչերս դժվար գնացի դրան, ինչ անեմ, անեմ, չանեմ եւ այլն, եւ բավականին կողքից հորդորներ, ընկերներ, մտերներ ասացին, արա, պետք է։ Եվ ես հիմա դա ուզում եմ, ինչի համար միջոցառումը այդտեղ։ Նախ հոգեոր տաճարը ասելիքի մեջ, բավականի եւ նկարեզ մեջ, նկարներից մեջ եւ խոսքերից մեջ ամեն ինչը շաղախված է հոգով, հոգով։ Երկրորդը բավականին նոր վերանորոգված տարածք է եւ այդտեղ սիրով կգան հանդիսատեսները, կնստեն։ Ես ուզում եմ, որ տեսնեն մեր ընկերները, իմ համակարգախոսները, ովքեր որ կամ լսի, կամ նույնիսկ չգիտեն, թող կան տեսնեն, կամ արդ, որ իրենց կողքին է ապրում, իրենց պես մեկն է, ու կանքի մի քիչ կարողանում է նկարել, մի քիչ կարողանում է գրել, ես էլ իր ստեղծագործածը։ Աստված տվել է մարդուն արարելու շնոր, ինչու թաքցնենք դա, ինչու ոչ ներկայացնելու էր պետք, կարելի է, ուրեմն անենք։ Սա է նպատակը, ոչ մի ինքնա գովաստ կամ ոչ մի ինքնա սենց բարձրացում, կաբլիցի։ Ես ձեր մի մասնիկն եմ, սա իմ մտքերն են, սա էլ իմ ձեռքի աշխատանքն է, իմ վրցնի եւ իմ կրճի աշխատանքը սա է, խնդրեմ, եկեք տեսեք։ Նոյեմբերի 8-ին ժամի 4-ին, ժամը 16-ին Նարեկացի եկեղեցու դահլիճում, Սուրբ Գրիգոր Նարեկացի եկեղեցու դահլիճում։ Շնորհակալ ենք զրույցի, հետաքրքիր զրույցի համար, ձեզ բուրըն գործունեություն ենք մաղթում, առաջին հերթին առողջություն, սրություն ձեր գրչին ու մտքին։ Ես եք շնորհակալ եմ ձեզ, օգտվելով ձեր հյուրասիրությունից, հրավերից, հանդիսատեսին, հեռուստադիտողին և ընդհանրապես իմ ընկեր բարեկամներին ասեմ, որ եթե ուզում եք մի քիչ այդ օրը օգտվեք հնարավորությունից, և ես սրան անուն եմ կպցրել, իմ ընկերները գիտեն, ասում եմ, արվեստաթերապիա, եկեք արվեստով մի քիչ կտրվեք կյանքի գորշություններից, նեգատիվից, դժգոհներից, ես տաղավարին եմ նվիրում իմ գրքերը, շնորհակալություն սիրով կնդրեցի գրադանում, եթե ժամանակ կգտնեք դուք կամ ցանկացողները, կընթերցեք եւ ավելի խորը կհասկանաք իմ մտքերի ընթացքին։ Շնորհակալություն, ես եմ շնորհակալ։ Սիրելի հեռուստատեսներ, դուք մնացեք մեզ հետ, իսկ մեր տաղավարում հիշեցնենք բանաստեղծ նկարիչ Հայկաս Քոթանջյանն էր, շարունակեք դիտել Ֆորտունա, կհանդիպենք շիճած։ Zinch tam logo virchun zoma zoma e Zim lachik tam logo virchun koma koma e Zinch zinch tam logo virchun zoma zoma e Zim lachik tam logo virchun koma koma e Come on, come on.
Ասում ենք բարի երեկո, եթե նոր միացակ սաբատ սենյակն է, բայց բաց սենյակը մոտենում է իր դրամաբանական ավարտին, հարգելի հեռուստադիտողներ, որովհետև կյանքն այդպես է, շաբաթ օրը սկսվում է, ավարտվելուն մոտ սկսվում է բաց սենյակը, այսինքն 20:00-ից յուրաքանչյուր շաբաթի եւ կիրակի։ Կիրակի օրը նորից է սկսվում եւ ավարտվում է բաց սենյակի օրը։ Ավարտում ենք շաբաթի վերընկնում եւ բոլորը միասին գնում ենք աշխատանքի։ Հանդիպում ենք նորից շաբաթ օրը, բարելում ենք բաց սենյակի ջերմությունը, կիրակի օրը ենք վայելում, նորից երբ շաբաթի գնում ենք աշխատանքի։ Մեկ է տեսնում ենք որ արդեն ինչ վայելես։ Հասանք մեծ մարդիկ։ Բավականին։ Շատ արագ ծերացանք։ Շատ արագ ծերացանք։ Հարգելի հեռուստադիտողներ, քանի որ ծերանում ենք, այո։ Հարգելի հեռուստադիտողներ, քանի որ Ռաֆը այսպես շրթել է գտել ծերացում են, ես հասկանում եմ, մինորային դրամատիկություն փորձեցինք, բայց չենք ուզում մինորային։ Արի վերադարձիր։ Այո, վերադարձիր։ Կարող ես գնալ Նվարդանյան դիմարտարման ուսուցման բուժական կենտրոն, Ռաֆ, եւ քեզ կօգնեն յետասարդանալու հարցերում։ Նվարդանյան դիմարտարման ուսուցման բուժական կենտրոնը սպասարկում է մեր հաղորդումը, եւ դիմահարդարման եւ նորագույն յետասարդացող լուծումներ առաջարկում Տիկի Նվարդանյանը, եւ ասում ենք շնորհակալություն Մարիա Բյութի սալոնին, եւ հետո գնում ենք նաեւ մեր շնորհակալություններ մեր մյուս գործընկերներին, Դավշինին ենք շնորհակալություն հայտնում շինարական կազմակերպությանը, Դավշին վերանորոգիչ քո բնակարանը մեր օգնությամբ մատչելի գներով հասցեն Աղայան 48 կոտորակ 1. Ասում ենք շնորհակալություն Իմպերիա մասնակիտացված կահույքի խանութ սրահին, որն աշխատում է քաղաք Վանաձորում և աշխատում են Երևանյան խճուղի 111 կոտորակ 6 հասցեմ։ Հեռախոսահամարները պետք չէ գրի առել, ուղղակի հիշեք։ Այն 0 գրեք մեր հեռախոսահամարը, պարզապես հիշեք այն։ Այն 033 35 60 60 033 34 60 60։ Իմպերիա գնի և ուղղակի համադրություն։ Մեր հաղորդման գործընկերն է Tool City, մասնագիտացված գործիքների խանութ սրահ, առաջարկում է հայտնի բրենդերի միայն օրիգինալ տեսականի, օգտվեք սիրելի բարեկամներ, վստահ եմ շատ գոհ կլինեք։ Tool City, քաղաք Երևան, Գարեգին Նժդեհի 37 կոտրոկ 10, Ստրեչի կամուրջի հարևանությամբ 096 57 500։ Գործում են WhatsApp եւ Viber։ Մեր քաղաքում ջերուցման համակարգի, սանտեխնիկա եւ շինարական ապրանքների լայն տեսականի առաջարկում է նաեւ Dilori խանութը, ով մեր գործընկերն է։ Dilori-ն գտնվում է քաղաք Վանաձորում, Թումանյան 1 կոտորակ 5 հասցեում։ Հեռախոսահամարը դարձյալ պետք չէ գրի առել, որովհետեւ բավականին հիշվող է 044 620 720։ WhatsApp, Viber, հասանելի ընդրիշ Dilori-ն, եւ մի մտածիր, թե արդյոք որակով է, գինը հարմար է, մի անգամից քեզ կհուշեն, որ այո, ու դու կհամոզվես հարգելի հեռուստատվող մեկ անգամ այցելելու։ Այո։ Այո։ Հարմարավետ է, ամեն ինչ շատ է։ Այդ իսկ մեն հաղորդումը իհարկե ավելի գեղեցիկ է դառնում այն դեպքում, երբ որ մեր հաղորդման գործընկերներն ևս լավն են, ջերմ են եւ կարողանում ես սիրով նրանց մասին խոսել։ Իսկ մենք այսօր պետք է արդեն իսկ այս պայծես հրաժեշտ տանք, չուզենալով, բայց պետք է հրաժեշտ տանք։ Որովհետեւ վաղ գալու է բարեկամ եւ նորից 20:00-ից բացվելու է բաց սենյակի դռները, եւ մենք ասելու ենք ձեզ այս տաղավարից բարի երեկո։ Իսկ այսօր ասում ենք բարի գիշեր։ Եվ ինչպես ասում էր հայտնի սերիալում, Կահերի խաղը ֆիլմում, ասում էր իսկ ծմերը մոտ է։ Իսկ ծմերը շատ մոտ է, Ռաֆ, աչքերդ փակես, բացես ծմերը գալիս։ Ես հիմա փակում եմ աչքերը եւ կբացեմ ծմրանը։ Որովհետեւ արջի, դե արջի, արջի ծմրանը քնում էր գառնանը, չէ՞։ Հիմա չգիտեմ մարջը թե դու։ Ես, արջի, արջի հետ։ Հարգելի բարեկամներ, ձեր ճանապարհեմ եւ այդ հարցը կպարզեմ, կհանդիպենք եթերում։ Պաչ բոլորի, Տամար ձմեր, ես ձեզ շատ եմ սիրում։ Varele
կարծես մեր լույսը բացվել է ու կամասին է երկել իմ բարոր ես փնտրում եմ քեզ Դավշին կազմակերպությունն առաջարկում է շինարարության համար նախատեսված բոլոր պարագաները. Ջերուցման համակարգեր, միցենյակային, դրսի, մետաղապլաստե և ալյումինե դռների լայն տեսականի, իրենց բռնակներով և փականներով, երկշերտ, երաշերտ, գունավոր, անթափանց ապակիներ, ապակե փաթեթներ, ալյումինե մետաղական հեռակառավարվող դարպասներ, ծածկեր, նավեսներ, շերտավարագույններ, եվրոպատուհաններ, եվրոդռներ տարբեր գույների և ֆիրմաների, սկսած 18,000 դրամից. Մետաղական և ալյումինե նորավոճ բազրիկներ, ցինկապատ և գունավոր թիթեղներ, ջրահեռացման կանալներ և խողովակներ, ջրի և կոյուղո պոմպեր, շինարարական բազմաթիվ գործիքներ, լամինատե հատակ, շրիշակներ և սալիկներ, որոնք առկա են և հարկ չկապատվիրելու, լվացարաններ, խոհանոցի և լոգասենյակի, ապակյա լոգախցիկներ, ներկեր, պատերի, երկաթի և փայտի, ձգվող և ինքնակպչուն պաստառներ, լամինատե կահույքի պատվերների ընդունում, եվրոպատուհանների և եվրոդռների 100,000 և ավելի պատվերի դեպքում կստանաք բարդփական կամ հակամիջատային ցանց, տեղափոխումը, հների հանումը, նորերի տեղադրումը անվճար է, գործում է կանխի, քարտային և ապարիկ գնման տարբերակներ։ Դավշին, վերանորոգիր քո բնակարանը մեր օգնությամբ, մատչելի գներով։ Հաղորդման գործընկերն է։ Կահույքի յուրահատուկ և լայն տեսականի, ննջասենյակի, հյուրասենյակի, խոհանոցի համար և տեղական և արտասահմանյան արտադրողից։ Ընդունվում են նաև պատվերներ, ձեր ցանկությամբ ու ճաշակով։ Խանութ-սրահում մշտապես գործում են զեղչեր, գործում է և կանխիկ, և ապարիկ վճարման համակարգ, իսկ առաքումը անվճար Հայաստանի Հանրապետության ամբողջ տարածքում։ Հրավիրում ենք համագործակցության, հյուրատներին, ռեստորաններին, հանգստյան գոտիներին, մարզասրահներին։ Իմպերիա, գնի և որակի համադրություն, Քաղաք Վանաձոր Երևանյան խճուղի 111 կոտորակ 6, Գլորիա Կարիֆաբրիկայի հարևանությամբ։ Հաղորդման գործընկերն է։ Tool City, մասնագիտացված գործիքների խանութ-սրահը առաջարկում է հայտնի բրենդների միայն օրիգինալ տեսականի։ Շինարարական, փայտամշակման, ավտոտեսպասարկման և այգեգործական գործիքների լայն տեսականի։ Գեներատորներ, կոմպրեսորներ, եռացման ապարատներ, հորատիշներ, ներկարարական սարքավորումներ, ինչպես նաև տաքացուցիչների բազմազան տեսականի։ Հրավիրում ենք նաև մեծածախ առևտրի, որի դեպքում գործում են ճկուն զեղչեր։ Տեղում գործում է ապարիկ վաճառ, ԱԳԲԱ-ի միջոցով և Իդրամ Rocketline վճարման եղանակով։ Tool City, քաղաք Երևան, Գարեգին Նժդե 37/10, հեռախոսահամար 096 57 50 00։ Հաղորդման գործընկերն է։ Դիլորի խանութ-սրահն առաջարկում է ջեռուցման համակարգի, սանտեխնիկայի և շինարարական ապրանքների online տեսականի։ Ջրատաքացուցիչներ և ջեռուցման կացաներ, տարբեր ֆիրմաների ու հզորության, բիմետալ, պանելային և ալյումինե մարտկոցների online ընտրանի, ներհատակային կոնվեկտորներ, էլեկտրական տակ հատակ,
յուր օրինակ, չկրկնվող ծորակներ ու լոգարանի ցնցողներ, ցանկացած ոճի ինտերիերին համապատասխան։ Եվ այս ամենը կարող եք ձեռք բերել մեզ մոտ գործող մշտական զեղչերով։ Աշխատում ենք կանխիկ, քարտային եւ ապարիկ տարբերակով, համագործակցում ենք տարբեր կազմակերպությունների հետ եւ կատարում ենք մեծածախ վաճառք։ Լորո մարզում առաքումը անվճար է։ Դիլորի, Քաղաք Վանաձոր, Թումանյան 1 կոտորակ 5 Հաղորդման գործընկերն է Maria Beauty Salon, բազերի լամինացիա, վերականգնում, բոտեքս, կերատին, բալայաժ, վարսարարդարման մի շարք ծառայություններ, ինչպես կանանց, այնպես էլ տղամարդկանց համար։ Երկար տարիներ Ռուսաստանում աշխատած մոտ մասնագետներն առաջարկում են լավագույն սպասարկում։ Maria Beauty Salon-ում գործում են նաև մատնահարդարման և ոտնահարդարման ծառայություններ։ Հասցեն Քաղաք Վանաձոր բազում Թաղամաս Համբարձումյան 17 կոտորակ 2, թիվ 25% հարևանությամբ։ Maria Beauty Salon, գեղեցկություն ինքնավստահություն։ Հաղորդման գործընկերն է Վարդանյանն ունե կոսմետոլոգիական, բուժական և ուսուցանման ստուդիա։ Ասեղային և լազերային էպիլացիա, տատուներ մարմնի տարբեր մասերում հիմնական և ժամանակավոր, պիրսինգ, մաշկի մաքրում և խորը բուժում, տատուների և պապիլոմաների հեռացում լազերի օգնությամբ, իսկ դիմահարդարման նոր մոտեցումները ձեզ կտան անկրկնելի տեսք։ Ուզում եք ունենալ առողջ մաշկ և գեղեցիկ տեսք, դիմեք բարձրակարգ մասնագետի։ Վարդանյանն ունե կոսմետոլոգիական, բուժական և ուսուցանման ստուդիա։